Հուլիսի 18-ին տեղի ունեցավ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ կարգապահական հանձնաժողովի նախագահ Արման Սարգսյանը։ Մասնակցում էին ոստիկանության շտաբի, ներքին անվտանգության իրավաբանական վարչությունների պետերը և ոստիկանության կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Օրակարգում ոստիկանության 10 աշխատակիցների նկատմամբ իրականացված ծառայական քննության նյութերի և եզրակացությունների քննարկումներ։ Ոստիկանության կարգապահական հանձնաժողովը պարզելով փաստական հանգամանքները որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետին, մեկ ծառայողի նկատմամբ նշանակված ծառայական քննությունը դադարեցնել, երկուսի նկատմամբ կիրառել խիստ նկատողություն, իսկ 7-ի նկատմամբ ոստիկանությունում ծառայությունից ազատում կարգապահական տույժը։